Հոկտեմբերի 16-ին կայացած Սարգսյան-Ալիև հանդիպումը շարունակում է մնալ հայաստանյան եւ միջազգային դիտորդների ուշադրության կենտրոնում։ Այդ առումով հատկապես ուշագրավ են Ադրբեջանի հայտարարություններն ու գործողությունները։ Թեման շարունակում ենք հեռանկարի տաղավարում եւ ես խոսքը փոխանցում եմ Արամ Աբրահամյանին։ Շնորհակալություն Նաիրի եւ հեռանկարի տաղավարում է քաղաքագետ Հրանտ Մելիքշանազարյանը, շնորհակալություն Հրանտ։ Նախ եւ առաջ իհարկե լարվածությունը լիցքաթափելու այդ խոստման կամ չգիտեմ համատեղ հայտարարության մասին, որտեղ մի ակ փաստաթուղթը դրա մասին է ասելության խոսում, ինչու է Ադրբեջանը ստորագրել այդ փաստաթուղթը, եթե պարզ է, որ նա մտադիր չէ այդ լարվածությունը լիցքաթափել։ Ես կարծում եմ, որ Ադրբեջանը պարտավորված է եղել ստորագրել այդ փաստաթուղթը սկզբից Վիեննայում, հետո Սանկտպետերբուրգում, ապա նաև հաստատել այդ պարտավորվածությունը Ժնևում։ Բայց լավ հասկանալով, ինչ էր պարտավորված, որովհետև այն առաջարկները, որոնք մշակվել էին Երևանում և որպես օրակարգ առաջարկվել էին բանակցությունների համար, խիստ տրամաբանական են։ Եթե ուզում ենք խաղաղության հասնել, հնարավոր չէ դա անել մի պայմանում, երբ սահմանում կրակում են և այլ տեղերում, այլ մայրաքաղաքներում նստել խոսել խաղաղության մասին։ Այսինքն առնվազն գոնե թե պետք է այդ լարվածությունը նվազեցվի, վերահսկելի դարձվի, և այն առաջարկներն են, որոնք արվել է պաշտոնական Երևանի կողմից, տեխնիկական առաջարկներ և խիստ տրամաբանական, բխում են այն պահանջներից, որոնք իսկապես առկա են, հիմնական մարտահրավերներից, հատկապես եթե հաշվի առնեինք, որ դրան նախորդել էր անմիջապես ապրիլյան այդ պատերազմ վերսկսելու փորձ Ադրբեջանի կողմից, որը այլ կերպ քան քննադատաբար պարզապես չէր կարող ընդունվել նույն միջնորդների կողմից։ Հետևաբար չստորագրել դա հնարավոր չէր Ալիևի համար, բայց հնարավոր չէ նաև այդ ամենը կյանքի կոչել հետևել, որովհետև այո, Ադրբեջանում քաղաքական իշխանությունը հիմնված է հենց արտաքին սպառնալիքով հասարակությանը վախեցնելու և այսպես փրկչի կերպարով Ալիևի հանդես գալու այդ գաղափարի վրա։ Ես կարծում եմ, Հրան, չգիտեմ ճիշտ եմ թե չէ, որ ցանկացած կրակոտ, ցանկացած զոհ սահմանում, դա Ադրբեջանի քաղաքական որոշման արդյունք է, այսինքն դա ինչ-որ չափով քաղաքական մեսիջ է, համաձայն եք թե չէ։ Գիտեք, եկեք բացառման սկզբունքով գնանք այս հարցին պատասխանել, այսինքն դժվար է հավատալ, որ Ալիևը չի հասկանում, թե ինչ փաստաթուղթ է ստորագրում և ինչ պարտավորություններ է իր վրա վերցնում։ Նաև դժվար է հավատալ այն մտքին, թե կարող է Ալիևը չի վերահսկում իր զինված ուժերի գործողությունները։ Եթե հաշվի առնենք նրանց իշխանության այդ տոտալիտար բնույթը, բնականաբար պարզ է դառնում, որ եթե այս երկուսը բացառենք, հետևաբար մնում է քաղաքական որոշման հարցը, ինչպես դուք ասացիք, և դա իրականում հենց այդպես էլ կա։ Այո, Ալիևը ինքը և բանակցություններից գալուց առաջ և հետո փաստացի ցույց տվեց, որ իր ձեռագրում որևէ բան չի փոխում, և անկեղծ ասած նման ճանապարհով ինքը ուզում է նաև փոխել օրակարգը, այսինքն հասնել ամեն ինչ անել, որպեսզի այդ բանակցությունների սեղանի շուրջ չխոսվի կարգավորման ուղիների մասին, որովհետև այստեղ իրեն ճնշում են, ինչպես ինքնախոստովանում պահանջում են ճանաչել Արցախը կամ որոշակի զիջումների գնան, այլ փոխել այդ օրակարգը և ըստ էության անվտանգությունը սահմանում դարձնել հիմնական խնդիր։ Հայաստանում մեր հասարակության մեջ կա միանգամայն բնական, կարծում եմ, կարծիք, էմոցիոնալ ճիշտ է կարծիք, դե քանի որ նրանք չեն ուզում լարվածությունը թույլատրել, այլ ինչի մասին ենք մենք բանակցում։ Հարցը լավն է, և ես այդ հարցադրումը լսել եմ նաև տարբեր պաշտոնյաների շուրթերից, որ ինչի մասին խոսենք Ալիևի հետ, նրա մասին, թե ինչու նա չի կատարում իր նախկին պարտավորվածությունները, բայց գիտեք, ես կարծում եմ, որ ինքնանպատակ որևէ բան տեղի չի ունենում, և Ժնևյան հանդիպումներ հայկական կողմին թերևս պետք էր մի բանի համար, նախ կամ երկու բանի համար, հա, նախ և առաջ դա համապատասխան ֆոնի ձևավորումն է, կոնֆլիկտի միջազգային ընկալումների ֆոնի մասին է խոսքս, և երկրորդը, եթե մենք հետևեինք, ուշադիր լինեինք նախագահ Սարգսյանի հայտարարությունները, որոնք նա հնչեցրել է Հայաստան Սփյուռք համաժողովի ժամանակ, հետո նաև ՄԱԿ-ի ամբիոնից, ապա ակնհայտ երևում է, որ հայկական կողմը կարծացնում է իր դիրքորոշումը, բանակցային իր դիրքորոշումը, և կարծում եմ Ժնև նախագահ Սարգսյանը գնացել էր հենց դրա մասին հայտարարելու, բարձրաձայնելու։ Սա այդ դեպքում որոշակի զսպման մեխանիզմներ է իր մեջ պարունակում Ադրբեջանի ակտիվության հետ կապված, որովհետև Ալիևը և միջնորդները հստակ կտեսնեն, որ ապրիլը անհետևանք չի անցել, և դրա որպես արդյունք քաղաքական մակարդակում Հայաստանը, հայկական կողմը խոսում է, օրինակ, ոչ միայն Լաչինի միջանցքի պահպանման մասին, ինչպես դակար մադրիդյան սկզբունքներում, այլ ասում եմ, մենք պատրաստ ենք փոզիչում այն տարբերակները, այն տարածքներով, որոնք չեն սպառնում Արցախի անվտանգության։
միայն Լաչինի մասին չէ, այլևս խոսքը չսպառնացող, անվտանգության չսպառնացող տարածքները շատ իմ կարծիքով ընդհանրապես Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ողջ տարածքն է այսօրվա։ Բայց բոլոր դեպքում սա արդեն քաղաքական նոր գնահատական է, որ մենք լսեցինք և արտգործնախարարի շուրթերից, և նաև նախագահ Սարգսյանի շուրթերից, և կարծում եմ, որ Ժնևում հայկական կողմը հենց այս գաղափարն է, որ առաջ է տարել։ Օրերս կայացավ մի քննարկում Միացյալ Նահանգներում, որին մասնակցում էին միջազգային ճգնաժամային խմբի անդամները և Մինսկի խմբի երկու նախկին համանախագահները ամերիկացի, և մասնակիցները, եթե ընդհանուր ասենք, լավատես չէին, նրանք ասում էին, որ Ժնևից հետո ոչ մի բան չի փոխվել, և պատերազմը վերսկսելու վտանգը Ժնևը ոչ մի ձևով չկանխեց։ Համաձայն եք, թե չէ։ Ես կարծում եմ, որ այո, դա իրականության համապատասխանում է այդ գնահատականները։ Եվ նաև պետք է ասեմ, որ ըստ էության մոտավորապես նման երանգներ կային նաև նախագահ Սարգսյանի մեկնաբանություններին, Շվեյցարիայի հայ համայնքի հետ հանդիպման ժամանակ նա ասաց, որ պետք է համարապնդել երկրի տնտեսությունը և պատրաստվել երկարատև հակամարտության կարգավորման երկարատև գործընթացի։ Հակառակորդից նայենք, սա ուղղակի երկարատև հակամարտության նախապատրաստվելու կոչ է, որը կարծում եմ հիմնված է հենց Ալիևի պայմանավորվածությունները չկատարելու կամ պայմանավորվել հնարավոր չլինելու հանգամանքի հետ Ադրբեջանի իշխանությունների հետ։ Ջեյմս Վորլիկը նույն քննարկման ժամանակ նախկին համանախագահ ամերիկացի ասաց, որ կողմերը կողմ էին, մոտ էին հանգուցալուծմանը 2011 թվականին, խոսքը հավանաբար Կազանի մասին է, երբ Ադրբեջանը հրաժարվեց փաստորեն վերջին պահին այդ փաստաթուղթը։ Հա, ես ուրիշ հարց եմ տալիս, չհիշենք, անցել է 6 տարի, այդ սկզբունքները, որոնք համաձայնեցվել են Կազանում, հիմա օրակարգում են, թե չէ, թե արդեն դրանք հնացել են։ Ես կարծում եմ, որ այդ սկզբունքների քննարկումը, ինչպես նաև Մադրիդյան սկզբունքների ընդհանուր քննարկումը վերջի տարիների, արդյունքը ապրիլյան պատերազմը եղավ, այսինքն պարզ է, որ եթե մի տրամաբանության մեջ գնում է բանակցային գործընթացը և դրա արդյունքը պատերազմ է ստացում, ինքը նույն տրամաբանության մեջ չի կարող շարունակվել և բնականաբար այդ սկզբունքները վերանայելու, վերահաստատելու անհրաժեշտություն կա։ Հիմա մեր արտգործնախարարի Էդվարդ Նալբանդյանի նախորդին հնչեցրած հայտարարության մեջ 3 սկզբունքի մասին է խոսում, շատ գլոբալ է դա, ուժի չկիրառումը կամ ուժի սպառնալիքից հրաժարվելը, տարածքային ամբողջականության և ազգերի ինքնորոշում։ Այսինքն, եթե նախկին Մադրիդյան սկզբունքները ավելի լոկալիզացվել էին, կոնկրետ հարցերի էին վերաբերվում, ապա տեսնում ենք, որ Երևանը այլևս դրանց հղում չի կատարում այդ սկզբունքներին, և ասում են, որ 3 այս հիմնական սկզբունքները, որոնք առաջարկվել են միջնորդների կողմից, այստեղ պետք է փորձենք գտնել լուծումները։ Իրականում, եթե անկեղծ ասեմ, ես այդքան էլ չեմ հավատում, որ քաղաքական հանգուցալուծման այստեղ հնարավոր կլինի, որովհետև այո, մի կողմից դա Ադրբեջանի իշխանությունների քաղաքականությունը, հակահայկական, թշնամական քաղաքականությունն է, քարոշություն, ամենօրյա սադրանքներ սահմանում և այլն, և դա իրենց տրամաբանությունն է իշխանության։ Եվ մյուս կողմից հայկական կողմի կարծրացող դիրքորոշումը, որը պատասխանն է Ալիևի այդ ագրեսիվ քաղաքականության։ Հետևաբար կարելի է ասել, որ այս օրերին մենք տեսնում ենք դեռևս կողմերի հակադարձ շարժման և ոչ թե խաղաղության գնացող ինչ-որ զարգացումներ։ Իսկ միջնորդների տրամաբանությունը, 25 տարի նրանց տրամաբանությունը, որքան հասկանում եմ, հետևյալն է. Հայաստանը, հայկական ուժերը դուրս են գալիս ինչ-որ տարածքներից, դրա փոխարեն Լեռնային Ղարաբաղը ստանում է միջազգայինորեն ճանաչված և Ադրբեջանից դուրս կարգավիճակ։ Այդ տրամաբանությամբ են բոլոր առաջարկները, հիմա այդ նրանք այլ գաղափարներ պետք է առաջ քաշեն ըստ ձեզ։ Մենք ես դժվար եմ պատկերացնում նոր լուծումներ, այստեղ թերևս առաջարկված գաղափարների մեր չեշտադրումների փոփոխության մասին կարող է խոսք լինել, ոչ թե այսքան տարածք այլ այսքան, ոչ թե անմիջական ճանաչում այլ, չգիտեմ, 10 տարի հետո ճանաչում եւ այլն եւ այլ, բայց սա վկայում է այն մասին, որ քաղաքական գաղափարների տեսակետից իրավիճակը բավական սպառված է արդեն, եւ ըստ էության կարելի ասել, որ անցած գրեթե 25 տարիների ընթացքում բոլոր հնարավոր տարբերակները արդեն քննարկվել են, դրվել են սեղանին, հերքվել են, մերժվել են եւ այլն։ Բայց դրա հետ միասին ես ուզում եմ ասել, որ հայկական կողմի ընկալումները շատ հասկանալի են միջնորդներին, և այստեղ իսկապես դիրքորոշումների մոտեցումը լավ երևում է, որովհետև Ադրբեջանի մերժողականությունը ինքը շատ կատեգորիկ է, այսինքն որևէ հարցում, որևէ զիջման նրանք չեն գնում, և որպես արդյունք տրամադրում են նաև միջնորդներին որոշակի հակա
ադրբեջանական կամ հակազդեցությանը, համենայն դեպս երկու թե երեք հասցեավորված հայտարություն վերջի մեկ ու կես տարիների ընթացքում մենք այն ամենայնիվ լսեցինք Միսկի խմբի համանախագահների շուրթերից։ Դուք ասում էիք գաղափարների բազմազանություն չկա, ընդհանուր առմամբ ճիշտ է, բայց մի անգամ եղել էր բոլորովին այլ մի գաղափար, խոսքը QSD մասին է, որտեղ էլի կողմերը կարծես թե մոտ էին ուրեմն հանգուցալուծմանը, եւ այդ QSD հայրերից մեկը Քերի Քավանոն էր, որը մասնակցում էր մեր հիշատակած այդ ուրեմն հանդիպանը, եւ նա ասում է հետեւյալը. Եկեք այսպես անենք, որ Հայաստանն ու Ադրբեջանը պայմանավորվեն, որ Թուրքիան եւ Ռուսաստանը չմիջամտեն կոնֆլիկտին, դա տիպիկ ամերիկյան առաջարկ է։ Ինչ կասեք դրա մասին։ Դուք գիտեք, քննարկված ես ընդհանրապես բոլոր այս առաջարկներին ունեմ մեկ հետաքրքիր համեմատություն ֆիլիսոփայական տրամաբանական հայտի պարադոքսի հետ, Աստծո ամենակարողության մասին, երբ որ հարց է դրվում, թե արդյոք կարող են աստեղծել մի այնպիսի ծանր քար, որը ինքը չկարողանա բարձրացնի։ Այն տրամաբանական հակասություն կա եւ անկեղծ ասած բոլոր քննարկումներում, բոլոր տարբերակներում, որոնք դրված են եղել բանակցությունների սեղանին, այդ տրամաբանական հակասությունը մշտապես առկա են եղել։ Անգամ Կազանում, երբ որ բոլորը սպասում են, որ հիմա կլինի ինչ-որ մի պայմանավորվածություն եւ այլն, կսկզբունքները կորթագրվեն, որոնք հետագայում կլինեն բանակցությունների սեղանին, ես այն ժամանակ նույնպես խիստ թերը հավատեի եւ երևի թե անկեղծ կլինեմ, ասեմ, ընդհանրապես չզարմացա, երբ վերջի պահին Ադրբեջանը մոտ 10 նոր առաջարկներ եւ փոփոխություններ բերեց այնտեղ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Քաղաքագետ Հրանտ Մելիք Շահնազարյան, իսկ հաղորդումը կշարունակի Նաիրին, խնդրեմ։ Շնորհակալություն, Արամ։